Ռազմավարական հետազոտությունների անկախ կենտրոնի կողմից կազմակերպված Արցախի հանրապետության ազգային ժողովի ներկայացված նոր սահմանադրության նախագծի բաց քննարկման նպատակը հնարավոր ռիսկերն ու վտանգները քննարկելն է։ Սահմանադրության նախագծի համաձայն իշխանությունը կենտրոնացվում է ազգային ժողովի ձեռքում։ Այն փաստացի կդառնա Արցախի կարգավիճակի ճակատագրի վերաբերյալ որոշում կայացնող մարմին։ Արդարադատության նախկին նախարար իրավաբանական գիտությունների թեկնածու Արարա Դանիելյանի կարծիքով սահմանադրությանը վերաբերող ցանկացած փոփոխություն պետք է հիմնավոր Մենք այդ կառավարման համակարգը, որ այսօր ունենք, կամ մեր այդ հարևան պետություններում եթե կա, անմիջապես խորհրդարանական կառավարման համակարգի համար առաջին պետք է երկրում լինի ձևավորված կուսակցական համակարգ։ Առաջինը, երկրորդը պետք է լինի գործող քաղաքական համակարգ։ Այնուհետև խորհրդարանը պետք է իրոք ունենա այդ բարձր, ասենք, դիրք, օժտված լինի պարլամենտարիզմի էլեմենտներով տարերով։ Սահմանադրության նախագծի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը դեռ երեք էր հրապարակել իր մտահոգությունները։ Ըստ Գեղամ Ստեփանյանի, մտահոգություններն առավել շատ մարդու իրավունքների եւ ազատությունների փոփոխությունը ազգային ժողովի իրավասությանը վերապահելու վերաբերյալ են։ Մարդն ինքն է որոշում իր իրավունքների հիմնական շրջանակը եւ նրա մասնակցությունը հանրակրթվի միջոցով այդ շրջանակը որոշելու հարցում կարևոր է։ Իհարկե, սահմանադրությունը տալիս է ծավալը մարդու իրավունքների եւ ազատությունների եւ դրանից հետո արդեն օրենքներով լրացվում է այդ ծավալը կամ ընդհացակարգերն է սահմանում եւ պետք է անպայման պահպանել հանրության այդ կարեւոր գործիքը, լծակը որոշելու իր իրավունքների եւ ազատությունների ընդհանուր ծավալը։ Փաստաբաների պալատից փաստաբան Ռաֆայել Մարտիրոսյանը Գերագույն դատարանի սահմանադրության նախագիծը քննարկելու մասին որոշմանն է անդրադառնում։ Ասում է, առանց հարցեայության բծախնդրորեն մոտենալու Գերագույն դատարանը եկել է այն եզրակացության, որ փոփոխությունը համապատասխանում է Արցախի հանրապետության սահմանադրությանը։ Միանշանակ ոչ, չի համապատասխանում, քանի որ գոյություն ունի հանրահայտ սկզբունք, իշխանությունների տարանջատման սկզբունքը, որի դեպքում հակակշռման սկզբունքը պետք է գոյություն ունենա եւ դա հիմք է պետությունների նորմալ զարգացման եւ բարգավաճման համար։ Իրավական վտանգներից բացի նոր սահմանադրության նախագիծը քաղաքագետների կարծիքով նաեւ իր մեջ քաղաքական վտանգներ է պարունակում։ Փաստորեն, եթե մենք այսպիսի լիազորություններ տալիս ենք ազգային ժողովին, ուրեմն տեսականորեն առնվազն հնարավորություն ենք տալիս իրանց տարիներով մնան այնտեղ նստած առանց ընտրություններ։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, Օրլարատվական։